ինձնից սկսած մյուսներով ավարտած։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնող առևտրային կազմակերպություններին և անաձեռնարկատերերին պետական աջակցության տրամադրման կարգը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Որոշման նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ ներկայումս տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային շուկայում բազում փոփոխություններ են տեղի ունենում, որոնք շղթայական ազդեցություն են ունենում նաև մեր այս ոլորտի վրա։ Ինչպես նաև դրամի արժեորման հետևանքով ՏՏ ոլորտում գործող ընկերությունների արտահանման արդյունքում ստացված եկամտները դրամային արտահայտմամբ նվազել են։ Իլերումն այս ամենի, մենք դեռ մարտին աջակցման ծրագիր ներկայացրեցինք 50% եկամտահարկի վերադարձի տեսքով, և ամառվայն կենտրոնական բանկի մեր գործընկերներից սկսեցինք ֆինանսական ռիսկերի կառավարման և ֆինանսական նոր գործարքների կիրառման քննարկումներ և դասընթացներ ոլորտի հետարգրված ներկայացուցիչների համար։ Բայց նոր ուղղությունները հաշվի առնելով, այժմ կարող են տուժել մեր համակարգաստեղծ ՏՏ ընկերությունները։ Այդ նպատակով մենք մի քանի ամիս ուսումնասիրություն էինք անում, հանդիպելով նաև ոլորտի թե փոքր թե մեծ ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Եվ հավատարի մնալով կառավարության որդեգրած սկզբունքին, մենք դեմ էինք պարզապես սուբսիդիա տրամադրելուն, եղել են բազում առաջարկներ, որ չեն ընդունվել, սակայն հաշվի առնելով ոլորտի համակարգաստեղծ լինելը, կառավարության մեր գործընկերների հետ քննարկումների արդյունքում ներկայացվում են ներկա համեմատաբար հավասարակշռված որոշման նախագիծը։ Եվ այսպիսով ներկայացված որոշմամբ առաջարկում է պետական աջակցություն տրամադրել ՏՏ ոլորտի այն կազմակերպություններին ու անհատձեռնարկատերերին, որոնք 2022 թվականի հունիսից հոկտեմբեր ամիսներին իրենց աշխատակիցներին վճարվող աշխատավարձային ֆոնդը չեն կրճատել 20%-ից ավելի, ինչպես նաև իրենց կողմից արտերկիր արտահանվող ծառայությունների ծավալը աջակցության տրամադրման ժամանակահատվածում կազմել է իրացման շրջանառության առնվազն 70%-ը։ Նախագծի նպատակն է նաև ժամանակային հնարավորություն տալ ոլորտի կազմակերպություններին իրենց բիզնես մոդելի վերափոխման, գործող պայմաններին հարմարեցման և համաշխարհային ՏՏ ոլորտի բարդություններին դիմակայելու համար։ Տրամադրվող պետական աջակցության չափը նախնական գնահատմամբ կազմում է շուրջ 10 միլիարդ դրամ։ Աջակցության տրամադրումը հնարավորություն կընձեռնի պահպանել աշխատատեղերը, միաժամանակ չկրճատելով աշխատակիցների աշխատավարձները, որով պոտենցիալ կստեղծվի կազմակերպությունների ադապտացվելու և ապագայում զարգանալու համար։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մենք արդեն բավականին ժամանակ, մի քանի ամիս ազանգեր ենք ստանում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտից, որ դրամի արժևորման արդյունքում իրենք որոշակի ռիսկերի առաջ են կանգնում և նրանք կառավարությունից աջակցություն էին ակնկալում այդ ռիսկերը կառավարելու առումով, և պետք է արձանագրել, որ մենք ամենատարբեր քննարկումներ ենք ունեցել կառավարության ֆորմատով, ոլորտի ներկայացուցիչների ֆորմատով, և եկել ենք եզրակացության, առաջինը մենք իհարկե պատրաստ էինք աջակցել, բայց մեր փորձը նաև նախկին հաշվի առնելով մենք խնդիր ունենք, որ աջակցություն լինի մաքսիմալ հասցեական, և աջակցության էֆեկտը նաև լինի ոչ միայն տեղային, այլև ընդհանուր ազդեցություն ունենա, դրական ազդեցություն ունենա ոլորտի և տնտեսության վրա, և հիմա չենք կարող ասել կոնսենսուսային, բայց բազում քննարկումների արդյունքում եկել ենք, որ ռացիոնալ տարբերակը հենց այս տարբերակն է, և մենք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին 10 միլիարդ դրամի աջակցություն ենք ցուցաբերում, որը մեր գնահատմամբ էականորեն կմեծացնի ոլորտի մրցունակությունը, նկատի ունեմ միջազգային շուկայում։ Իհարկե մենք հույս ունենք նաև, որ այս աջակցությամբ ոլորտը ոչ միայն ժամանակավոր, այլև երկարաժամկետ կտրվածքով իր մրցունակությունը կավելացնի, հարմարվելով և ադապտացվելով այն նոր միջազգային կոնյունկտուրային և տնտեսական կոնյունկտուրային, որ մենք այսօր ունենք Հայաստանի Հանրապետությունում։ Հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, վիճակագրության կոմիտե